Հայաստանի փոխարտգործ նախարար Շավարժ Քոչարյանը չի կարծում, թե Միացյալ Նահանգներում Դոնալդ Թրամփի ընտրությունից հետո այդ երկրի քաղաքականությունը մեր տարածաշրջանում կարող է փոխվել։ Գործում ենք մի կայուն համակարգի հետ, իր կայուն փորձագիտական դաշտով, իր կայուն նախապես արկա ծրագրերով, մոտեցումներով եւ այն արտաքին քաղաքականությունը, որը որթեգրի արդեն նոր սպիտակտան ռեկավարությունը, իհարկե մենք կտեսնենք։ Համենայն դեպս ես չեմ կարծում, որ լուրջ մտահոգվելու տեղ կա, բայց աշխատելու տեղ միշտ էլ կա։ Լրագրողներից մեկի դիտարկմանը, թե ԱՄՆ-ի նոր ընտիր նախագահը կարող է անգամ չիմանալ Ղարաբաղի մասին, Քոչարյանն արձագանքեց։ Պարտադիր չի, որ աշխարհի ամեն մի մասում տեղի ունեցած իրադարձությունների մասին տեխնասուն ունենա լիակատար պատկերացում, բայց բնական է, որ երբ որ արդեն կոնկրետ զբաղվի այդ հարցերով, ինքը կունենա այդ ամբողջ տեղեկատվությունը։ Շավարժ Քոչարյանն այսօր ճեպազրույցում անդրադարձավ նաև Ադրբեջանում նոյեմբերի 12-ից 18-ն անցկացվելիք զորավարժություններին, որին ըստ ադրբեջանական աղբյուրների կմասնակցի շուրջ 60 000 զինվորական։ Բաքուն շարունակում է ստեղծել տորպեդահարել Վենայի և Սանկտպետերբուրգի համաձայնությունների կյանքի կոչելը։ Հարցին, թե զորավարժությունները կարելի է համարել պատերազմի սպառնալիք, Քոչարյանն արձագանքեց։ Դա ընդհանրապես, այսպես ասած, ուժի ցուցադրում է։ Մյուս կողմից նաև կարծում եմ Ադրբեջանը խնդիր ունի, որովհետև այն ինչ որ հրամցում էր իր հասարակությանը եւ այն պատկերացումը, որ ուներ ղեկավարությունը ապրիլյան պատերազմը, ճիշտվեց, որ դա ամենևին այդպես չի։ Կարծում եմ նաև այդ հանգամանքը նշանակություն է ունեցել այդ զորավարժությունները կազմակերպելու համար։ Երկու օր առաջ արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանն անդրադառնալով զորավարժություններին ընդգծել էր, որ դրա անցկացումը սրում է իրավիճակը, հատկապես Համբուրգում նախատեսված երկու երկրների արտգործնախարարների հնարավոր հանդիպումից առաջ, ակնարկելով, որ այն կարող է անգամ տեղի չունենալ։